Kuyra sfakir yerk 25 shapatakan Vrastanum Kadruk vichaka vatatsav Arnavosumer Kroches kyank ende khazi perketsin 7-or komay mecher Kuyres Kroches astsu kamkov perkves Kuyres Կորցնելով իր երեխային երկրորդ Ընդեղը հիշ էին տալիս քրոջս, որ վիճակը կլավանա Բայց բերիշների օգնությամբ աստծո կամքով քույրս փրկվեց Կոչվեց մեծ քանակության արյուն Ու քրոջս մոտ հեռացրին արկանտը Արգանդի հեռացնելուց հետո բերիշները ասել էին, որ ունի բազմաթիվ կեմատոմաներ ու փրկվեց մի խոսքով էլի 12-13 տարի անց այս տարվա հունիսի 14-ին քույրս դիմեց շենգավիթ հիվանդանոց ամեն ինչ ստուգելուց հետո Վրաստանի էպիկրիզը նայելով, որ գիտեին կպումներ ունի, ամեն ինչ ունի Քրոջս հույս էին տվել, որ կարա, որ փոխնակ մայր միջոցով երեխա ունենա. Դրանից հետո ամեն ինչ պարզվեց, որ մի կիստ է ծվարանների վրա. Բժիշկը ասեց, որ կարա օգնի, որ ունենան երեխա. Չնայած, որ տվել էին լրիվ փաստաթղթերը, որ չի կարա չի աշխատում ծվարանները, ուզում էին անել օպերացիա, լապարասկոպիկ, որը տևելու էր 20 րոպե. 20 րոպեի ընթացքում վնասեցին քրոջս աղիները ու կատարեցին բաց վիրահատություն. Այսինքն կիստան հեռացնելու համար էր լապարասկոպիկ վիրահատություն. Լապարասկոպիկ ուզում էին Կիստան հեռացնել, որ ասեց բժիշկը, որ 2-3 ամսից հետո կանենք թերապիա ու ամեն ինչ նորմալ կլինի։ Բայց այդ ընթացքում արին բաց վիրահատություն, որը տևեց սկզբից 5 ժամ, հետո տևեց 8 ժամ, ամսի 5-ից 6 օր նորմալ էր վիճակը, կտրուկ ասին վատացավ, ամսի 30-ին հունվարի, երկրորդ վիրահատություն արին քրոջս Էլի նույն հիվանդանոցում, չէ՞։ Էլի աղիների պատճառով, որ իրանք են կպել լապարասկոպիկի ժամանակ։ Տևեց 8 ժամ ու 3 ամսվա ընթացքում քրոջս արին 8 հատ օպերացիա 20 րոպե են ասել, բայց հենց առաջի օպերացիայից կպել են, բացել են ու կանչել են բժիշկներին։ Ո՞վ է կատարել վիրահատություն բժիշկը։ Ռուսու Դավարթանյանը, Շահպազյան, Հովանիսյան, Մեկել, Արոյան, երևի, Սիրունյան, Ամրոյան, երևի, երկրորդ վիրահատությունից հետո էլի ասին, որ վիճակը նորմալ է, ամեն ինչ նորմալ է, անց է, մեզ հույս են տալիս, Բայց ոչ մի բան չեղավ, էլի կտրուկ վատացավ ու այդպես շարունակ արին, գրեթե 8 օպերացիա արին։ Մեզ մի քանի ամսվա ընթացքում, չէ՞, դուք օպերացիա։ Մի քանի ամսվա ընթացքում, 3-2 ամսվա ընթացքում ասեմ, որ վերջինը համարյա չեն էլ արել օպերացիա։ Վատացավ քույրս, մենք ուզում ենք էպիկրիզը վերցնենք, բայց մեզ չեն տալիս, խապում են այսօր վաղը, բայց գիտեն, որ իրանք ինչ են արել էլի, հենց սկսմից։ Չեմ ուզում, որ ոչ մեկ ես ցավը գիտենա, ես արդեն չեմ էլ կարա պատմեմ ախպերս ամեն ինչը։ Ոչ մեկի չեմ ուզում, որ ոչ մեկ իմ քրոջ նման գնան, որոնք նեն մարդասպանների ձեռը։ Ես ոչ մի բան էլ չեմ կարա ասեմ, իրանք մարդասպան են ախպեր։ Բժիշկների մեղքով, հա՞։ Բժիշկների մեղքով։ Մարդի ինք իրա ոտով գնացել ադուր չէ հելաղպեր, առանց ոչ մի խնդիրի։
ինչ որ եթե խնդիր եղներ, ասենք խոսքի էլի ուրիշ իրականքով գնացել, իրականքով գնացել ախ հիվանդանոց դուք եք ընտրել, ոնց է ասելով է գնացել են ախպեր, որպես մասնակետ, որպես բան, ես չեմ ցանկանում, որ ունենա ոչ մեկ այս ցավը, ու լրիվին կոչ եմ անում բժիշկներին, թե նախարարությանը, թե բուժող անձնակազմին, չլինի այսպես բաներ, չգրկնվի, ուզում եմ դիմել առողջապահության նախարարությանը, ուզում եմ դիմել ոստիկանությանը, ամեն նախարարության, ամենքին, որ այսպեսի բաներ ոչ մեկ ընտանիքում չգրկնվի, իմ քրոջ երեխան, իմ աղջիկը մնաց անտեր, մոժ կողմիցա երեխան առանց ծնող մնում, որովհետև ծնողը մայրն է, մոժ կարիք ունի, մոժ ամեն ինչ ունի, չգիտեմ ինչ ասեմ էլ։